vaikyan dini yaspes kısmına. Yerine mazarin naruş yok, mazarin naruş. Yotanasun yot tabakani muart amsin karterum. Karterum gelen narkil vazer. Kartan narkil vazer miyen kena arta ki kişiye batsın. Yemetler gelvet zona kahutyan im banas tertüzüne. Bori nemana asumen hayır akamityan mes deravas çi gelvat zan kahutyan beraberel. Ես դա հետ կարծիքին չեմ։ Իմ բանաստեղծությունը ոչ միայն գաղափարներ է, այլ նաև բառերի շարք։ Եվ վերջի 5 տուն է։ Հինգ տուն է եւ վերջի տունը հետեւյալն է։ Եվ որ վերջապես լուծվի, վերանա հայկական կոչված հարցնաբոթարի ու շերեվների կարիք չլինի օտարի եպած հարիսաների, որպեսզի վերհառնի բառերը հանգերը կարող է խառնել, վեր դառնի կրկին մեր հայրենիքի և նրա հետ մեհերի հաղթական ոգին, մենք պիտի ելնենք վստահ անվարան կեցե ազգային միասնությունը, կեցե ազատ ու անկախ Հայաստան։ Բայց սա հետ ես մի բան պատմեմ, որ հրաշք ներկայացնելը շատ կարևոր է։ Ես մի հրաշք եմ ականատես եղել ես բանաստեղության հետ կապված։ 1985 թվականին իմ կինը, հիմա կինը ասել Սուսաննան, եկավ ինձ այցելության աքսորավայր։ Խոսակցությունից մեկի ժամանակ ինձ ասաց, նոր բաներ, երկեր, բանաստեղծություններ ունես գրած, ասիք, երբ գալիս է գրի եմ առնում, բայց մեկը կա, որի համար շատ եմ ցավում, որ կորցրել եմ։ Ուրեմն այս քանի որ կարծերում գրել չէր կարելի, եթե գտնեի, որ ես բան ունեմ գրած, ինձ նորից պիտի 15 օրով ավելացնեի։ Ես արդեն երկու անգամ իրար հետևից 15 օր կարծերում եմ եղել, այնտեղ երրորդ օրվանից հետո ուրիշ բան չես կարող մտածել, միայն հաս ես մտածում, մի կտոր հաց լինի, սև հաց աշխարհի ամենահամեղ բանն է թվում։ Հիմա մտածում եմ նորից բան չանեմ, բայց իրար հետևից բանաստեղծություններ էին գալիս։ Օրինակ, բանտ ազատության մայրն ես միշտ եղել և սիրում է քեզ կալանավորը։ Պատից կա հարթակին այնպես ջերմ է պարվել, այդպես մանուկն է գրկում իր մորը։ Բանտ ազատության մայրն ես միշտ եղել և սիրում է քեզ կալանավորը, հետև նույն օրերին է գրված։ Ուրեմն ես բոլոր 15 բանաստեղծությունները, ի վերջո, գերի առատիղի վրա, և ոչինչ կար, որի վրա քնահարթակը հիշեցնում եմ, որ դա պահի։ Այդ կոճղակը շարժվում էր, այնքան շարժվեցի, մինչև դուրս եկավ, այդ գրած բանաստեղծությունները դրեցի կոճղակի տակ։ Հետո ես տեղափոխեցին ուրիշ բանտ, հետո տարան Մորդովիայից տարան Իրկուտսկ, ու ես գիտեմ, որ բանաստեղծություններ ունեմ գրած, որոնք բովանդակային իմաստով հիշում եմ, կամ այդ օրերին եմ գրել Տերյանի հետ բաժախցում, կարոն այնպես պայծառ է կրկին այդ ոճով, շալարերն են ձյունից ազատվել, վերջի տոնում այսպես ես վերջին ասեմ, ուզում եմ անուշ պայպայեմ նվեկին, ընտեղ ասում եմ ուշտյուն եմ, չեմ կարող սիրել, ոչ մեկին, իսկապես ուշտյուն է, ինչ եվ է, պոխավերական բան։ Ուրեմն ես թաղել եմ և ինձ տեղափոխել են, անցել է դրանից 5 տարի, չէ 5 տարի չէ, 10 տարի, 77-ից և 85-ից, 8 տարի։ Ես Սուսաննան ինձ ասում է, որևէ բան գրել ես, ասում եմ գրել եմ, բայց մենակ մեկն եմ հիշում, որի համար շատ եմ ցավում, որտեղ հարյուրավոր բաներ կորում էին, արգրավում էին, գրելու իրավունքն էր։ Հա, իսկ ինչպես էի գրել իրավունքն էր, բայց ինչպես էի գրում, դատախազին նամա գրելու իրավունք ունես, ես թուղթ ու գրի չէի ուզում, որ դատախազին դիմում պիտի գրեմ։ Դատախազին դիմումը գրում էի, թղթի կեսը պատրում, նրա վրա գրում էի, դատախազին կարող էի պակտերալով ուտարկել։ Դիմումը տալիս էի, ես թուղթը մնում էր ինձ մոտ օգտագործում էի, բայց հետո որ մոտդ գտնեն, կորած էի։ Մեկ ես ուսել են, ասում ինչ բան, ինչ բանաստեղծություն է, ասում են վերջանում է 5 տուներ, ամեն մեկը բոլորը վերջանում էին անկախության, կեցի ազատ ու անկախ Հայաստան, հա, ասում ակարդացել է, ասում լսի, ես դա գրել եմ, թաղել եմ կարծերով, դու ոնց կարող ես կարծացած մեր, ասում հետները պատում եմ ինձ բանաստեղծների մազին, մի շարքեր, 15 բանաստեղծություն, Տերյանի հետ պատժախցում, կալանավորը բանտում և այլն և այլ ես, խելոգալում եմ, ես ինչպես կարող լինել, դրսից մարդ է գալիս, ինձ ասում է, թե բանտում թաղածած անաստեղծությունները իր իրենք ծանոթ են։ Պարզվում է Մարկոսյան ռազմիկը, որը ուրիշ շատ հայտնի։ Ինձից հետո այդ նույն պատժախոց են բերում Մարկոսյան ռազմիկին։ Մյուս քաղաքարանավորները կողքից ասում են, իրենց քեզնից առաջ այդտեղ պարույրներ նստած։ Ռազմիկին ասում է, եթե պարույրն է ստեղ, մի բան թողած պիտի լինի, չի կարող թողած չլինի։ Ասում է փորփրել։ Տեսնում որ այդ կոճակը շարժվում է, դե սկիշները չէին պատկերացնում, որ դա կարելի է անել, բետոնի մեջ է։ Անում է ու գտնում, ու կարողանում անցկացնել հետը Սիբիր, Սիբիրից Աքսորավայր, ինձ շուտ էր ինքը ուսեք էր, այդպես ուղարկում է դուն։ Ուրեմն սա այդ պատմությունն է, բայց ձոն անկախությանը բանաստեղծությունն է, սակայն բոլորից գուցե հիմա ոչ հայտնի, բայց
Ինդուսնական քաղաքականներին բոլոր գիտեին, դե եկեք իղբայրներ մենք միանանք, միասնությամբ ենք, ամբարտվենք, հայրենիա սուրբ սիրով մենք վերանանք, տեսեք սիրով, ոչ թե զենքով այլ ապուշություններով, հայրենիա սուրբ սիրով մենք վերանանք, Հայաստանն ազատենք, մենք ուզում ենք, որ անկախ լինի հայկը, որ ոչ մի հայ պանդուղ չլինի, հայրենիքի սիրով վանում ենք ահը, սիրով վանում ենք ահը, որ երկիրը մեր միշտ արդեն ազատ լինի, ասեն անկախ ու ազատ լինի. Դա էլ գրել եմ Տագևեի բանտում, բանտերը ինձ համար շատ լավ։ Ստեղ փակուշ է դեպի։ 74 թվականին, երկրորդ կալանքի ժամանակ։